Բայց ինչ արել որ։ Չես զգում ինչ հոտ ա գալիս։ Ճանճի դեղ ա փչել։ Հա։ Տար թող թևերի տակը լվանա ու ալեվածքի քսուկը տարածի վնասված մասերի վրա։ Լավ։ Եկած, պապիկ։ Պեշեր, մեր տղուն արա։ Բայց քեզ ասում որ ճանճի դեղը գցես թևերի տակ։ Արա դու սուտ արա, մեր արա, Հիմա ինձ ճիշտը ասում եք, ով է Հասմիկին նեղացրել։ Էդ եղել է երկուսիցդ մեկը։ Եթե չասեցիք, երկուսդ էլ պատժում եմ։ Պարոն Վարդանյան, բայց մենք չենք նեղացրել Հասմիկին։ Դուք եք նեղացրել։ Ախր, պարոն ավագ ենթասպան, մենք Հասմիկին սիրում ենք, հարգում ենք։ Ինչ համար պիտի Հասմիկին նեղացնենք։ Կամ չի կմտածեք, որ հենց մենք ենք նեղացրել։ Ինքնես է։ Եթե ես այդ երկտողը կապտյորքում գցած չլինեի, կամ ձեզ ռեստորանում բռնացրած չլինեի, ես ձեզ չէի մեղադրի, բայց հիմա ոչ մի կասկած չունեմ, որ դուք եք։ Պարոն Վարդանյան, կարող է Հասմիկը զորամասից դուրս խնդիրներ ունի։ Զորամասից դուրս, հա։ Այսօր այդ աղջկան հազիվ եմ համոզել, որ գա գործի։ Բա սրան ինչ կասեմ։ Ինչ որ եղել ա, ստեղ եղել, զորամասում։ Դուք եք արել։ Չեք ուզում ասել։ Բայց ինչ ասենք, եթե մենք չենք նեղացրել։ Մինասյան, գիտես ես ինչ հոտառություն ունեմ։ Ուզում ես ասեմ այսօր առավոտ ինչ ես կերել։ Դե զավթրեգին ինչ որ տվել են, էլի։ Չէ, Մինասյան։ Դու կերել ես ժայտած կարտոշկա ու կապտյորքում։ Մինասյան, էդ էլ կիմանամ։ Ու ասեմ քեզ, հոտը էս կողմերից ա։ Պարոն Վարդանյան, կրնա հոտով իմանաք այդ մարդը ով է։ Զարզակությունը թողնել։ Մարշ տեղից։ Լսում եմ։ Վարդանյանը ոնց որ ջոկել ա։ Սամոյին սենք շուշուտ լոնա, ու չի կարող ա Վարդանյանը հոտից բռնել։ Մի Մինաս երեսին ոնց եմ նայի։ Այ ախպեր, դու այդ մասին մի մտածա։ Էս բանակ տեղ, էդ չափի փողը դժվար ա էլի որ կորի։ Անել այ քու ասում մեռին, դասի կողերը շուտ ա կբացահայտվին։ Որ բացահայտվանել, վայն եկավ, տարավ, էրե թո չգողանան։ Էրե մենք որ չենք գողանում, ոնց ենք անում, դու մեզնից օրինակ վերցել, խո չենք տոնի գյորներս, դե ով տեր արա։ Աբեր, մենք չարը տոնենք, քայլող մեշեն ենք, աղա, քայլող մեշեն, մեզնից պտի օրինակ վերցեն, Դաբու ջան, չարը տոնեմ, աբեր ջան, հասկանում ես, մեզի վեր օրինակ ենք մենք, արա, աբեր ջան։ Մինաս, մի բան ասեմ։ Ասա։ Մանչում եմ, բայց ասի դե։ Մանչել մի, սա։ Այդ փողը, որ հավաքել էիք, չկա։ Ո՞նց չկա։ Այ ախպեր ջան, դրեցի պահարանը, եկա, տեսա չկա։ Դե ո՞նց կարա տես բանը։ Չնայած խի չի կարա, որ Հակոբյանի պես մարդ ա ստե։ Արա մի հատ Հակոբյան, հազար հատ պրոբլեմ։ Դա հանգստացեք, կգտնենք ավազակներին։ Բա ախպեր, այդ Հակոբյանը քաղաք եթելուց առաջ եկավ ինձնից փող ուզեց։ Ես էլ ըսի չկա։ Էտա հաստատ էտա եղել։ Վերցրել ա ու գնացել ա քաղաք։ Այ Հակոբյան, արա քո այդ փրկիչը չլեր, ես քեզ ինչ օրը կգցեի։ Էդ ո՞վ է փրկիչը, բշտիկը։ Ինչ բշտիկ արա, Սամոն։ Այ մերի մտոր ճարի։ Արա լավ էլի, Դաբո, դու հետաքրքիր տղա ես, այ ախպեր, ո՞վ ա 143 հազարը դնում տնբուշկի մեջ, է։ Դու գիտես, որ վաշտում տես մարդ կա։ Մի խառնվեք իրար, մի ներվայնացեք, գտնենք։ Պետք չէ ներվայնանաս, թե չէ կդառնանք են։ Անուն ինչ են, ներվային ստրես սկսեն ինչ, դու զայլա չկա, ոչ չեմ։ Թեթև տարեք, որ մազերները չթափին։ Բարև, սիրելի պապ ջան ու մամ ջան։ Չէ, այդ ջանը մի քիչ շատ ա ստացվում։ Բարև, սիրելի պապ ու մամ ջան։ Դե, ճիշտ են էլի ասում, այր ու կին մեկ մարմին, հա, ջանը ստացվում ա։ Ուրեմն, բարև, սիրելի պապ ու մամ ջաներ։ Ձեզ գրում է ձեր սիրելի տղան։ Չէ, տղամարդ, տղամարդը։ Մամ ջան, քո ասածը եղավ, ես արդեն տղամարդ եմ դարձել։ Դե, համենայն դեպս, ես տենց եմ զգում։